1924 թվական, մայիսի 22, Փարիզի հիվանդանոցներից մեկում երկխոսում են նորածին երեխայի մայր, Քնար Ազնավուրյանն ու Ֆրանսուհի մանկաբարձուհին։ Ինչ անուն եք տալիս նրան, ասում է մանկաբարձուհին գրկելով լաց լինող երեխային, Շահնուր, անսահման քնքշությամբ շշնջում է երեխայի մայրը։ «Շահ, ի՞նչ»՝ աչքերը լայն բացած հարցնում է մանկաբարձուհին։ «Շահնուր»՝ կրկնում է մայրը։ Հտարը, այդպես էլ չկարողանալով արտասանել և գտնելով, որ Շահնուր անունը այնքան էլ հեռու չէ Շարլ անունից, մանկաբարձուհին փոքրիկին տալիս է Շարլ անունը։ Ֆրանսուհին չէր էլ կարող մտածել, որ այդ պահին Շարլ է անվանակոչում մեծ շանսոնյե Շարլ Ազնավուրին։ Հայ գաղթականներ, Միշա և Քնար Ազնավուրյանների ընտանիքում ծնված Շահնուր Վաղինակի Ազնավուրյանը մանուկ հասակից տարվում է թատրոնով։ Տարիներ հետո մեծանուն շանսոնյեն Ազնավուրն Ազնավուրի մասին գրքում նկարագրում է իր մանկությունը։ «Հայրս երգում էր օպերետներում, ես նրա ձայնին նախանձում եմ դեռ. Մայրիկս այնտեղ մի սուբրետուհու դեր էր կատարում, բայց նրանց խումբը կարիքավոր էր ու դրամ չուներ. Ես ու քույրս էլ ուրախ ու խնդուն ծիկրակում էինք բեմանկարի հետևից թաքուն. Այդ արտիստները, հոգս ու սերին ընտանիքի տեր, որ խոսում էին բնավ ոչ սահուն ֆրանսերենով, համաձայն էին ցանկացած գործի, միայն տեղ լիներ, համաձայն էին տաքսի վարելով կամ կար անելով դրան վաստակել ու մի կերպ ապրել և աշխատանքում բարեխիղճ լինել»։ Ազնավուրյանների ընտանիքը արտիստական ընտանիք էր, այսինքն այդ ընտանիքից և դերասաններ դուրս եկան, և ինքը Շարլ Ազնավուրը, իսկ հայրը, Միքայելը, որին Միշո էին անվանում, սիրում էր շատ երգել, և ասում են, որ երբ որ Փարիզում հաջողվեց նրան ռեստորան ունենալ, այդպես ոչ մեծ, ուներ օրեր, երբ որ նա անվճար էր, ուրեմն կերակրում այցելուներին, և դրանք հիմնականում էմիգրանտներն էին, և սիրում էր Սայատնովա երգել և սիրում էր թարնվակել։ Գաղթականի դժվար կյանք, ամենօրյա պայքար, բայց համառ լավատեսություն ապագայի նկատմամբ։ Ֆրանսիացի լրագրող Ռիշար Բալդուչին, ով Շարլ Ազնավուրին ճանաչում էր դեռ երիտասարդ տարիքից, Ազնավուր բոհեմական կյանքի զավակի խոստովանանքը գրքում նկարագրելով շանսոնյեի կյանքն ու անցած ուղին գրում է. 6 տարեկանից արդեն Շարլը սեփական ճակատագրի տերն էր։ Ուզում էր ցույց տալ, որ կարող է մի բան նախաձեռնել և հասցնել ավարտին։ Ճիշտ Նապոլեոնի պես նա չէր ցանկանում իր ճակատագիրը թողնել որևէ մեկի հայեցողությանը։ ականների կեսերից Ազնավուրի կյանքի գլխավոր գործը դառնում է երգը։ Սկզբնական շրջանում Ազնավուրը համագործակցում է կոմպոզիտոր Պիեր Ռոշեի հետ։ Tant de monnaie, du commerçant qui a le sourire, tant de menu monnaie, vous avez cassé votre tirelire, tant de monnaie, et je ne sais pas quoi lui dire l'avoué. Նրանց երկուսին նկատում է Էդիթ Պիաֆը, և 1946 թվականին Ազնավուրն ու Ռոշեն մասնակցում են Պիաֆի շրջագայությանը Ֆրանսիայում և Միացյալ Նահանգներում։ Էդիթ Պիաֆի հետ ծանոթությունը Ազնավուրի պրոֆեսիոնալ կյանքում դարձավ ամենագլխավոր հաջողությունը։ Նա Պիաֆից սովորեց այն ամենը, ինչը կարելի է իմանալ երգիչ կատարողին։ Ու այդ պահից սկսվում է Ազնավուրի պրոֆեսիոնալ առաջընթացը դժվարություններով լեցուն երգարվեստում։ Dans les bars, à la tombée du jour, avec les marins. Quand on parle de filles et d'amour, un verre à la main. Je perds la notion, les choses et cela ma pensée m'enlève et me dépose un merveilleux été sur la grève. Où je m'attends dans les bras l'amour qui comme un fou court demande à moi je pends au bout de mon rêve. Quand les bars ferment, que les marins rejoignent leur bord. Moi je rêve encore jusqu'au matin debout sur le port. Amen. Semble que la misère serait moins pénible au soleil. Ես հիշում եմ համերգին վերջին, ես եղել եմ 97 թվականի Պալե Կոնգրեում։ Ընդեղ ես մենք Էժան Տոմսերն էինք առել ամենավերևում նստած, թե 7000 տեղանոց մեր դահլիճը։ Եվ ինքը դուրս եկավ փոքր, ոնց որ շատ փոքր չի էր, բայց 3-4 րոպեում ինքը այնպես ոնց որ ասենք ոչ թե այդպես խոսքեր կան, այնպես հին հայկական Միջնադարյան, նա ձգում էր էր անում։ Չէ,
ուղղակի սենց իր արտիստիզմը այնպեսի հմայքը այնպեսին է, ազնավոր սիրում են, ազնավոր գալիս են, ավտոբուսներով են գալիս, մի մասը գալիս են շատ կիրթ մարդի, գալիս է բանվոր դասակարգը, բոլորն էլ գալիս են, չկա որ ասենք ազնավոր լսում են այս տիպի մարդիկ, ճիշտ է, հին մարդիկ ավելի շատ են սիրում, ավելի խորն են վերաբերում ազնավորին, բայց ասենք ես դեռ լեզուն չէի հասկանում, ինձ համար այնպես էլ շատ մեծություն է ալես, որ լեզուն չհասկանաս լսես։ Semble que la misère serait moins pénible au soleil. Բախտ եմ ունեցել եկա, կարելի ասել ինքս ինձ, որ ես կարողացել եմ թարգմանել մոտավորապես 20 երգ, ես հիմնականում ընտրեցի այն երգերը, որոնք այն գործերը բանաստեղծությունները, այն պոեզիան, որոնք տարածված չեն։ Լինել եւ ծնունդը միշտ վերհիշել, լուսաբացին ճերմակագույն, ուր կար այրվող ու վառ գիշեր, լինել հուշեր, լինել լռությունից թռչել հանկարծ, սրտի հալվող սառույցների ցոլ կլիներ համատարած, լինել ծնված։ Sous la lune de sang, au terme d'un hiver mourant. Être émergé du silence, voir briller au soleil les givres de mon cœur, présage d'un printemps. Dans un sol épuisé, renaître en exil comme un arbre éclaté d'avril. Être, apprendre à me connaître, garder les yeux ouverts. Et n'être rien qu'un être de chair pour aimer jusqu'à la mort et au-delà peut-être être l'âme séparée du corps pour aimer jusqu'à Ազնավուրը գրել է ավելի քան 1000 երգ, որոնք կատարվել են ինչպես շանսոնիե, այնպես էլ հանրահայտ երգիչներ՝ Ռել Չարզի, Բոբ Դիլանի, Լայզա Մինելի, Պլասիդո Դոմինգոյի, Հուլիո Իգլեսիասի, Շերի, Ժոդասենի, Սելին Դիոնի եւ շատ ուրիշների կողմից։ Ազնավուրի երգերը հնչել են նաեւ ֆրանսիական կինոֆիլմերում, ինչպես նաեւ մեզ բոլորիս հայտնի Թեհրան 43-ում։ À désarticuler jour après jour blesse mes pensées. Շատ Ազնավուրի երգերում շոշափվել է հայկական հարցը, իսկ քեզ համար Հայաստան երգը, որը գրվեց 1988 թվականի աղետալի երկրաշարժից հետո, հայի շուրջը համախմբեց ամբողջ աշխարհին։ Ֆրանսիայի 87 նշանավոր երգիչների մասնակցությամբ առաջին անգամ երգը կատարվել եւ ցուցադրվել է ֆրանսիական հեռուստատեսությամբ 1988 թվականի դեկտեմբերի 20-ին։ Ամեն ինչը սկսվեց նրանից, որ մենք որոշեցինք քեզ Հայաստան երգը, երկրաշարժից հետո գրված,
կատարել հայ երգիչներով եւ ես գործիքավորեցի սիմֆոնիկ նվագախմբի համար եւ փորձեր էինք անում այդ ժամանակ դուրը բացվեց եւ ներս մտան մի քանի հոգի պարզվեց որ դրանք լրագրողներ են Փարիզից եւ որ լսեցին այդ երգը մի անգամից իրանց մեջ միտք ծագեց որ Շարլ Ազնավուրին սուրպրիզ անեն եւ իրանք իրագործեցին այդ բանը ուրեմն 20 երկիչներով մենք գնացինք Փարիզ ֆրանսական մի շատ հետաքրքիր հաղորդաշար կա որը կոչվում է Սակրեսուավը Շարլ Ազնավուրին սուրպրիզ արեցին նա պետք է ոչ մի բան չիմանար չիմանար մինչև հաղորդումը հաղորդումը սկսվեց եւ միանգամից դուրս եկանք բեմ եւ երգեցինք այդ երգը կենթանի եւ ես տեսա Շարլ Ազնավուրին հուզված որը միշտ չի լինում նրա հետ Իհարկե այդ պահերը կհիշվեն ամբողջ կյանքում։ Դրանք շատ կարևոր պահեր են ինձ համար։ Ինչու՞ն է գեղարվեստական ուժը Շարլ Ազնավուրի արվեստի։ Մանավանդ որ երբեմն կարող ես մտածել, որ այն արտաքինը չունի ինչպես ունեն, ասենք, նո, ասենք Իվ Մոնտանը, նույնիսկ ձայնը այնպիսին չէ, ընդարձակ եւ մաքուր ինտոնացիոն, ինչպիսին ասենք Բեկոյինն է կամ ուրիշներինը։ Ասել, որ հմայքի մասին է խոսքը կամ հմայքի շնորհիվ է այդ բոլորը, դա էլ երևի այն առանձնահատկությունը չի ցուցադրի, ինչը բնորոշ է Շարլ Ազնավուրի երկերին։ Դա շատ ինքնատիպ արվեստ է, այդ ձայնով, իրեն բնորոշ ձայնով, երևի միշտ երկի չի լինի նման ձայնով այդչափ հուզական և արտահայտիչ երկի, իր ամբողջ դերասանական կարողություններով Pour nous offrir ces nuits blanches Lorsque l'on voit loin, loin devant soi Rire la vie, prenez l'espoir Riche de joie et de folie Il faut boire jusqu'à l'ivresse Sa jeunesse նրա արտիստիզմը եւ պրոֆեսիոնալիզմը ձայնարտադրության այն ձայնը ինչ որ ինքը ունի ինքան բարձր մակարդակիա գտնվում որ նրան կրկնօրինակող դեր չի եղել եւ կարծում եմ որ չի էլ լինի ամենակարևորը որ նա կարողանում է հասցնի երկի բովանդակությունը ինքան ակտիվ ձևով որ ունկնդիրը ապշած են և երաշտական կողմից երկելու և գործիքավորման երկերի և իհարկե խոսքերի համար։ Est-ce ma guide était pas dans l'existence? Laisse-moi la chance de me faire aimer. Viens comme une enfant au creux de mon épaule. Laisse-moi le rôle de te faire oublier. Le temps qui va. Le temps qui sommeille, le temps sans joie, le temps des merveilles, le temps d'un jour, temps d'une seconde, le temps qui court, ou celui qui gronde, le temps est rien d'autre, tiens bien, celui qu'on un autre, le temps est rien d'autre, tiens le mien, celui qu'on veut notre, le temps passé, celui qui va naître, le temps d'aimer. Et de disparaître le temps des pleurs, le temps de la chance, le temps qui meurt, le temps des vacances, le temps et rien d'autre, le tien, le mien, celui qu'on veut. Դուք կնվաճեք աշխարհը, որովհետև կարող եք հուզել, Շարլ Ազնավուրին ասել է Ֆրանսիայի նախագահ Շարլ դե Գոլը. Աշխարհը գրաված է շանսոնիերի կողմից.
Մինչ այսօր վաճառվել է Ազնավուրի շուրջ 100 միլիոն ձայնասկավառակ։ Ամերիկյան Թայմ հանդեսի հարցման համաձայն Ազնավուրը ճանաչվել է դարի արվեստագետ։ Արժանացել է Հայաստանի և Ֆրանսիայի բարձրագույն պետական պարգևների։ Ազնավուրը հպարտանում է իր հայկական ծագումով, մշտապես սատար է կանգնում Հայաստանին։ Եվ մինչև մեր վերջի շունչը պետք է որ գիտնանք ինչ լան չլան, ես ֆրանսացի եմ, բայց մինչև վերջի շունչը պետք է գիտնանք, որ մենք հայկական ցեղեն ենք, Հայաստանը այս է ինձ համար։ Ամբողջ կյանքը ապրելով Ֆրանսիայում Ազնավուրը երբեք չի մոռանում, որ նա հայ է։ 2009 թվականի մայիսի 4-ից Ժնևի ՄԱԿ-ի գրասենյակում եւ այլ միջազգային կազմակերպություններում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչն է։ 2009 թվականի մայիսի 5-ից Շվեյցարիայի համադաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Ֆրանսիացու համար շատ Ազնավուրը մեծագույն երգիչ է շանսոնների։ Մեզ համար հայ է ամբողջությամբ։ Ça voulait dire on est heureux. La bohème, nous ne mangeons qu'un jour sur deux. Dans les cafés voisins, nous étions quelques-uns qui attendions la gloire. Et bien que miséreux, avec le ventre creux, nous ne cessions d'y croire. Et quand quelques bistrots, contre un bon repas chaud, nous prenaient une toile, on récitait les vers coupés autour du poêle, en oubliant l'hiver. La bohème, ça voulait dire. Tu es jolie, oui, jolie, la bohème, et nous avions tous du génie. Souvent il m'arrivait, devant mon chevalet, de passer des nuits blanches, retouchant le dessin. De la ligne d'un sein, du galbe d'une hanche. Et ce n'est qu'au matin, on s'asseyait enfin devant un café crème. Épuisé, mais ravi, fallait-il que l'on s'aime, qu'on aime la vie. La bohème, ça voulait dire, on a 20 ans. La bohème, et nous vivions de l'air du temps. Quand au hasard des jours, je m'en vais faire un tour à mon ancienne adresse, je ne reconnais plus ni les murs, ni les rues qui ont vu ma jeunesse. En haut d'un escalier, je cherche l'atelier dont plus rien ne subsiste. Dans son nouveau décor, mon martre semble triste et les lilas sont morts. La bohème, on était jeune, on était fou. Oui, fou, mais jeune, jeune. La bohème. La bohème, ça ne veut plus rien dire du tout. Da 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 da.
Պետք է հրաժարվեմ ներկայից ու նայեմ դեպի ապագան, առանց ժխտելու անցյալը։ Իմ հիմքը ողջ ֆրանսիական երգարվեստն է, արմատներս համաշխարհային ֆոլկլորն ու արևելյան պոեզիան, հատկապես հայկականը, Շարլ Ազնավուր։